Որպես Արմենիա լրատվական կայքի խմբագիրը, Հայաստանի Հանրապետությունում առկա ներքաղաքական իրողությունների, արտաքին մարտահրավերների և ազգային ժողովի հնարավոր արտահերտ ընտրությունների և այլ օրակարգի շուրջ կապ հաստատեց Առաջադեմ Հայաստան քաղաքացիական շարժման անդամ Խաչիկ Մնացականյանի հետ։ Բարև ձեզ, պարոն Մնացականյան։ Բարև ձեզ։ Պարոն Մնացականյան, ինչ է հուշում Հայաստանի Հանրապետությունում առկա ներքաղաքական իրավիճակը։ Արդյոք հիսում եք հասարակական քաղաքական գործիչների տեսակետները, որ իշխող ուժը պատրաստվում է արտահերտ ընտրությունների։ Ցավոք, այսօրվա մեր հայ իրականությունում առկա արժեքային փլուզումները, փորձեմ ավելի մանրամասնել։ Պետական իշխանության իրականացման ցածր մշակույթ, քաղաքական խաղեր, կեղծ քաղաքական օրակարգ ստեղծել են տեղեկատվության քաոսային ընկալման մեխանիզմներ։ Եվ գիտեք, դա էլ պատճառ է հանդիսանում տարբեր հասարակական գործիչների քաղաքական ուժերի կողմից առաջ բերել շատ-շատ տեսակետներ։ Այո։ Պարոն Մնացականյան, ինչ տեսակետների մասին է խոսքը։ Դա օրինակ կլինի հեղափոխության տեսքով, դա կլինի իշխանապողության տեսքով, թե արտահերտ որևէ ընտրություններով, միևնույն է, տեսակետը թող արտահայտվեն։ Իսկ թե ես կիսում եմ կամ չեմ կիսում այդ տեսակետները, ոչ, չեմ կիսում, քանի որ իմ տեսակետով մեր երկրում, մեր աշխարհագրական դիրքը ավելի մտահոգիչ է, քան քաղաքական ճակատագիրը։ Համոզված եմ, որ մեր սիրելի քաղաքական վերլուծաբանների, հասարակական քաղաքական գործիչների կողմից կհնչեն շատ-շատ քննադատություններ արտահայտվածից հետ կապված։ Ոչինչ հոգ չէ, քանի որ բոլորի գործնեությունը 30 տարիների ընթացքում պարզ է ամբողջ ազգի համար։ Ինչևէ, հանդրադառնամ բուն մտքիս։ Այո, ես այն կարծիքին եմ, որ այսօրվա մեր երկրում մեր աշխարհագրական դիրքը ավելի մտահոգիչ է, քան քաղաքական ճակատագիրը։ Փորձեմ հիմնավորել ասածս գոնե մեկ կարևոր փաստով։ Բացեք Հայաստանի Հանրապետության քարտեզը և տեսեք այն տարածությունները, որ կազմում է այսօրվա Հայաստանը։ Աչքի անցկացրեք այն գծերը, որոնք նրա սահմանն է կազմում։ Առնվազն մի քանի տեղերով թշնամին կարող է անցնել մեր քաղաքներով և գյուղերով ու հասնել իր ուզածին, իսկ դուք փորձում եք քննարկել իշխող ուժի կողմից կազմակերպելիք արտահերտ ընտրությունների գաղափարը։ Որքանով է այսօր պետք ընտրություններին գնալ այս դեպքում։ Դե, ըստ ինձ, ավելի կարևոր խնդիրներ ունենք լուծելու։ Պետության կողմից ընտրություններում ծախսվելիք 3-4 միլիարդ դրամը թող ուղղեն սահմանամերձ համայնքներում վերաբնակեցման, բնակեցման խնդրին, սահմանում կանգնած զինվորի պայմանների բարելավմանը, դիրքերի կահավորմանը և պետականամետ ցանկացած այլ աշխատանքների։ Չնայած, եթե հաշվի առնենք ստեղծված իրավիճակը մեր Հայաստանի և Սփյուռքի հայրենակիցների քաղաքական իդեալը, արդեն իսկ պարզեցել պարզ կլինի մեր ապագան։ Այնուամենայնիվ, կարծում եք, որ այսօր իրապես մեր հասարակությունը պատրաստ է դրան։ Այս ստեղծված բարդ իրավիճակում որոշիչ է քաղաքացու, մարդու, մարդ տեսակի կողմից իր դերի ազդեցության որակական գիտակցումն է, առանց դրա անիմաստ եմ համարում խոսել։ Շատ լավ, այդ դեպքում արտաքին աշխարհը քաղաքական վեկտորը փոխելու իշխանությունների գործելավոճը ակնհայտ է։ Ըստ ձեզ, ուր կտանի մեզ այս փոփոխությունների խորտուբորջ ճանապարհը։ Հայաստանը աշխարհակաղակական կարևոր նշանակություն ունենալով իր ողջ պատմության ընթացքում եղել է ժամանակի հզոր կայսրությունների շահերի բախման դաշտ։ Եվ այդ շահերի լուծման գործընթացներում միշտ առերեսվել ենք տարածքային ամբողջականության կորստի խնդրին, ինչպես նաև առերեսվել ենք ընդհուպ հայ պետականության կորստի փաստին։ Այստեղ պետք է փաստեմ, որ կարծես թե պատմությունը ունի կրկնվելու հնարավորություն, սակայն հայ ժողովուրդը իր մեծ կամքի, մեծ ոգու և քրտնաջան աշխատանքի շնորհիվ ապացուցել է, որ մենք հայերս առաջադեմ մարդիկ ենք, որ Արմենիան Հայաստանը բոլոր ժամանակների համար եղել է առաջադեմության, մշակույթի, ոգեգնականության կրողն ու արարողը։
Կներեք, դիշացնեք ձեր երկրորդ հարցը։ Հա, այո, իհարկե, ըստ ձեզ այս խորթուբորդ ճանապարհը մեզուր կտանի։ Իսկ մեզ այս խորթուբորդ օպոկությունների խորթուբորդ ճանապարհը ուր կտանի։ Այստեղ տեղին եմ համարում մեջ բերել մեր մեծ սևակի հանճարեղ մտքերից մեկը, վարին առաջնորդել մեզ հազարամյակներ շարունակ, մեր տվածի գետ մի մասը պիտի որ մեզ վերադարձնի բախտ կոչվածը, որքան էլ հուլաբար ու ծուլաբար քայլի։ Չգիտեմ կարողացա բացատրել ճիշտ։ Այո, կարծում եմ ուղդիրները կհասկանան, ըմբռնումով կմոտենան։ Պարոն Նացականյան, այս իրավիճակում որքանով է, այսպես ասած, ստեղծված իրավիճակը ադեկվատ ընդդիմության կեցվածքը։ Խնդրեմ ինձ չներքաշել ընդդիմադիր և դիմադիր խաղի մեջ։ Ես չպետք է որ վերլուծեմ ինչ-որ մեկի կամ ինչ-որ մի ուժի կեցվածքը կամ գործնեությունը։ Վստահ եմ, երկու կողմի ավելի խիստ գնահատականը մեր Հայաստանի և Սփյուռքի հայրենակիցներն ունեն։ Բայց եւ այնպես մի փաստ հստակ է, որ խոսքը շատ է, գործը քիչ։ Եղածնել արդյունքի առումով չի բավարարում արկա մարտահրավերների պահանջին։ Իսկ որն է ժամանակի հրամայականը։ Ըստ ինձ առաջին հրամայականը, որ գերակա խնդիր այսօր Հայաստանի և համայն հայության համար, դա քաղաքական շուկայի արդիականացումն է։ Նոր քաղաքականություն պետք է որդեգրենք։ Իսկ ինչ դասեր կարելի է քաղել անցած 30 տարիներից։ Անցած 30 տարիներից ինչ դասեր պետք է քաղենք։ 30 տարիների վարած քաղաքականության արդյունքում երկիրը բաժանեցինք կուսակցությունների և կուսակցականների միջև։ Կոպիտ կարող է հնչել, բայց փաստ է, ուրիշ ոչ մի կարևոր գործով չզբաղվեցինք։ Թվացյալ էր նաև այն գաղափարը, թե իբրև պատերազմ ենք հաղթել, բայց տարիներ հետո հաղթած կարգավիճակ ունենալով պարտվեցինք։ Դա նաև այդ կուսակցական խաղերի արդյունքն էր, որը բառից ուղիղ իմաստով ականդրվեց մեր պետության և պետականության տակ, և զարմանալի չէր, որ մի օր այդ դրված ականը պետք էր պայթել։ Այսօրվա քաղաքական ընդդիմության և իշխանության երկխոսությունը ինչպես կներկայացնեք, կա արդյոք առողջ միջավայր։ Այսօրվա քաղաքական գործընթացներում առկա իշխանություն ընդդիմության խաղացողները դուրս պետք է գան խաղից։ Դրանից հետո անհրաժեշտ է փոխել պետական կառավարման որակը, քանի որ նորից կրկնվեմ, 30 տարիների քաղաքական գործընթացներում պետությունը դիտարկվեց ոչ թե որպես քաղաքական համակարգի գերակա ինստիտուտ, հանրային համակեցությունը, երկրի քաղաքացու անվտանգությունը պահպանելու իր պատասխանատվությամբ, այլ դիտարկվեց որպես վարչարարության գործիք։ Մինչդեռ արմատական փոփոխությունների գործընթացով պետությունը որպես քաղաքական համակարգի գերակա ինստիտուտ պարտավոր է շարունակել բարեփոխությունների միջոցով բարձրացնել պետականության, ժողովրդավարության, կարող եմ շատ գործառույթներ թվարկել, որպեսզի ռոպե-ռոպե զարգացող այս լենուբոլ աշխարհում հային յուրովի տեղ ու դեր ապահովել։ Պարոն Նացականյան, թուրքական կողմը կրկին սկսել է ակտիվ շրջանառել Զանգեզուրի Միջանցքի գաղափարը։ Ինչ զարգացումներ կարելի է ակնկալել առաջիկայում, կա հաջողի թշնամին իր նպատակում։ Ինչպես ականատես եղանք, թուրքական մեծ թուրան գաղափար նպատակ իրականացման ճանապարհին թշնամին համարեց չակերտավող Ղարաբաղ ծրագիրն ավարտված, վերջին շտկումներն իրականացրեց։ Թուրքիայի ռեգիոնալ նվաճողական ծրագրերին աջակցող և բրիտանական բիզնես շահերը պաշտպանող կեղծ էկոլոգների կազմակերպած ակցիաների հիմքում, ինչպես նաև հետո Ադրբեջանի զինված հարձակման արդյունքում, Արցախի մեր 120,000 խաղաղ քաղաքացիներ, մեր քույրերն ու եղբայրները բռնի տեղահանվեցին մերիսկ դարավոր հողերից, կրկնեմ, մերիսկ դարավոր հողերից, և արդյունքում հիմք հանդիսացավ, որ արդիական դարձնել Զանգեզուր ծրագիրը, որն էլ նաև փաստեց, հայտարարեց դեռ կարծեմ 2022 թվականի վերջում Բաքվում գտնվող Թուրքիայի պաշտպանության նախարարը, մասնավորապես հայտարարեց, որ չի վերադառնա Թուրքիա, մինչև չբացվի Զանգեզուրյան միջանցքը։ Անկախ նրանից վերադարձավ Թուրքիա
նա թե ոչ, բայց վարձաձայն բացահայտեց նպատակի վերաբերյալ։ Պարոն Նացականյան, այս դեպքում ինչ հետևություն պետք է անել, այսօր և ինչ սպասելիք կա փոփոխվող աշխարհաքաղաքական տիրույթում։ Այստեղից միայն կարելի է հետևություն անել։ Ինչու ոչ, նաև ինձ էլ է շատ հետաքրքիր, որ անկախ նրանից գիտակցեցինք մենք թե ոչ, որ Արցախն իր գոյության նույնիսկ շրջափակման մեջ կամա թե ակամա ապրեց և պայքարեց նախ և առաջ հանուն Հայաստանի և հայ ժողովրդի։ Եվ ոչ միայն պայքարեց, այլ վերջին 30 տարում 1991 թվականից սկսած մեր հայրենիքի կարևորագույն հատվածը նաև ապահովեց Հայաստանի Հանրապետության գոյության, նրա անվտանգության և հայ ժողովրդի միջազգային հեղինակության հիմքերը։ Արդյոք հասկացանք Արցախ աշխարհի արժեքը։ Շնորհակալություն պարոն Նացականյան, բովանդակալից հետաքրքիր հարցազրույցի համար։ Խնդրեմ, շնորհակալություն։